Աշխարհում իրադարձությունները սերընդհատ ձևով զարգանում են։ Ավելի ու ավելի շատ ենք լսում ու պիտի լսենք գլոբալիզմ, համաշխարհայնացում, One World Government, այսինքն համաշխարհային մեկ պետություն իշխանություն, նոր աշխարհակարգ, A New World Order, համաշխարհային մեկ կրոն, World Religion, հսկայական, գործնական քայլեր են կատարվում այս ամենը իրողություն դարձնելու համար, և մեր աչքերի առջև տեսնում ենք այդ բաները։ Այս անունները լսելով, թերևս ոմանք պիտի ասեն, ինչ վատ բան կա, եթե մեկ լինի, մեկ պետություն, մեկ իշխանություն, պատերազմներ չեն լինի, հակամարտություններ չեն լինի, այսքան ազգերը ազգերի դեմ թշնամացած չեն լինի, հա՞, լավ է, որ այդպես լինի։ Այսօրվա նյութը խիստ արդիական է, actual նյութ է, շատ, բայց սրա սկիզբը, գիտեք, դեպի ուր է գնում, միջև որտեղ է հասնում, ջրհեղեղի ժամանակաշրջան։ Նորից, ինչպես նախորդ երկու քարոզախոսությունները, մենք սկսեցինք սկիզբը ծննդոցով, ավարտեցինք հայտնության գրքով, այսօր ևս այդ սկզբունքով պիտի առաջնորդվենք։ Մի զորավոր անձնավորություն քաղաքական ասպարես եկավ, այդ անձնավորության անունը Նեբրովթ էր, Նոյի որդու Քամի թոռը։ Եկեք կարդանք մի քանի համարներ ծննդոց 10-րդ գլխից նախ, ծննդոց 10-ի 6-ում կարդում ենք, Քամի որդիները Քուշ, ապա անցնենք 8-րդը, Քուշ ծնավ Նեբրովթը, ուրեմն Նոյ, Քամ, Քուշ, Նեբրովթ, որի որ ծերունդն է, Նոյին էլ հաշված 4-ը, բայց Նոյից հետո 3-րդ ծերունդը, Նոյի ինչն է, ծորը չի, ծորը թորի թորն է, ուրեմն իր տղայի թորը։ Եվ շարունակենք կարդալ, տեսնենք ինչ տեղի ունեցավ, ուրեմն 8-ից 12 համարները, Քուշ ծնավ Նեբրովթը, սա սկսավ երկի վրա զորանալ, ասիկա տիրոջ առջև զորավոր որսորդ մներ, անոր համար կսվի տիրոջ առջև Նեբրովթի պես զորավոր որսորդ, իր թագավորության սկիզբը Բաբելոն և Արեկ և Ակադ և Քաղանե էր Սենար երկրի մեջ, այն երկրեն Ասորեստան գնաց և Նինվե ու Ռոբովթ քաղաքը և քաղան շինեց, Նինվե ու քաղանի մեջտեղ
resnel chinez vor mete carac mener. Anunel voronc mes șapban centalis, baiet an jamanac himne vet nebrofti cormit. Nebroft, tartmana bar ince neșanacum o gidi, abstambuțion, ambareștuțion. Es banii manaluceto, es anznavoruțiunic, mi bari bancă spasec. Iharche vor voci. Iniort hamarum asveț, tiroci arcev zoravor vor sort. Ai pisimită paulțiun ca vor, tiroci hamareș. Bați ireacan luciună, tarcmanuțiun urachi, tiroci dem eș. Noi, țureme, ierort serunt, noi înși pisim mecner astu arcev, astpața paști mecă. Աստվածա վախ մեկը, որի զավակների մեջ այդ ամեն բաները դրեց, սակայն արի ու տես, իրենից երեք սերունդ այն կողմ, մեկը պիտի դուրս գար, որ պիտի ապստամբ լիներ։ Ուրեմն, այս անձնավորությունը Աստծո բարոյական բոլոր չափանիշները խախտել էր։ Այն ժամանակվա լավագույն աղեղնավորն էր։ Այն ժամանակ պատերազմական գործիքները ինչ էին, նետու աղեղ, այս մարդը համարվում էր լավագույնը, իրեն բոլորից բարձր էր դասում, ըստ ծննդոց գրքի եբրայական մեկնաբանությունների, գիտեք, բաներ կան, որ Սուրբ գրքի մեջ գրված չէ, բայց եբրայցիները ունեն վկայությունների գիրք, թագավորների պատմություններն են այնտեղ գրված։ Նույն ձևով նաև ծննդոցի եբրայական մեկնաբանության մեջ մենք Սուրբ գրքում չենք գտնում, սակայն ուղղակի ասենք հետաքրքիր է իմանալու համար։ Նեբրովտը բոլորին հավատացրել էր, որ ինքը այնքան զորությամբ կարող է այդ նետը ուղարկել դեպի երկինք, որ անպայմանորեն մի հրեշտակի կդպնի, և ետ գալուց հետո հրեշտակի արյունը նրա վրա կլնի։ Խաբեության հոգին է, և մարդիկ հավատացել էին այդ բանին։ Հրեշտակները ովքեր են, հոգեղեն էակներ են, նրանց մեջ արյուն կա, հա՞։ Ուրեմն խաբեության հոգին էր, և մարդիկ հավատացել էին, իր չորս կողմն էին հավաքվում։ Իր անձը հպարտ էր, իսկ հպարտությունը ընկնելու առաջին նախապայմանն է, Աստծո դեմ ապստամբելու առաջին նախապայմանը հպարտությունն է։ Երկու թագավորություն հիմնեց, նախ Բաբելոնը, ապա նաև Ասորեստանը, և իշարս մի շարք քաղաքների նաև հիմնեց, որ քաղաքը Նինվեն, մեր իմացած շատ հանրայտ քաղաք, որ Ասորեստանի մայրաքաղաքը դարձավ, և որ քաղաքը որ հիմնեց, կրապաշտության կենտրոն դարձան բոլորը։ Նեբրովտը հանդիսանում է Ների հակաքրիստոսի նախապատկերը, պրոտոտայպ։ Ների նախապատկերն է, ապստամբության հոգի։ Հովհաննես Առաքյալը ինչ է գրում, ասում է, շատ ներեր արդեն եկած են, ովքեր են այդ ներերը, դրանցից առաջինը հենց հանդիսանում է Նեբրովտը, նմանությունը Ների հետ, Թեսաղոնիկեցիներին գրած երկրորդ նամակ, երկրորդ գլուխ, չորրորդ համար։ Այն հակառակորդը հպարտացած ամենքի վրա, որ Աստված պիտի կոչվի փոքրատառով, կամ պաշտվի Ները, միջև իսկ Աստծո տաճարի մեջ պիտի նստի, և ինք իրեն ցույց տա իբրև Աստված։ Աստծո դեմ ապստամբելու նպատակը, նաև Նեբրովտինը, որն էր մարդկանց կողմից պաշտվել։ Հաջորդական տեսնում ենք իր կատարածները և հետևություններ ենք անում, հիմա էլ պիտի կարդանք ծննդոց 11-րդ գլխից առաջի 9 համարները։ Եվ բոլոր երկրի լեզուն և խոսվածքը մեկ էր։ Երբ արևելքենքը չվեին, սենար երկրին մեջ դաշտ մը գտան և հոն բնակեցան։ Եվ իրարսին եկեք աղյուսներ շինենք և զանոնք կրակով թրծենք։ Նպատակ ունեն։ Աղյուսները անոնց քարի տեղ և ձյութը անոնց ցեխի տեղ եղան,
որտեվ քարով եւ ցեխով պատրաստվածը շուտ ավելի կփլվի, այն ատենսին, եկեք մեզ քաղաքը ու աշտարակը շինենք, որուն գլուխը միջև երկինք հասնի, եւ մեզի անուն շինենք, որ չլաթե բոլոր երկի վրա ծրվենք. Տերը մարդկանց որդիներու շինած քաղաքն ու աշտարակը տեսնելու իջավ. Իջավ ինչի համար? Գովի, հա? Ասի, ապրեք, այսինչ հրաշալի աշտարակ եք սարքել, ինչի համար իջավ? Տերեսավ, ասոնք մեկ ժողովուրդ են, և ամենքի լեզուն մեկ է, և ասիկա շինելու սկսան, և հիմա ինչ-որ շինելու կխորին, բանը չկա, որ արգիլ է, եկեք, իջնենք, և զանոնց լեզունները հոն խառնակենք, որպիսի որը մեկ իր ընկերին լեզուն չհասկանա, Տերը անկե բոլոր երկի երեսը ցրեց զանոնք ու քաղաք շինել են դատրեցան։ Անոր համար, անոր անունը Բաբելոն կոչվեցավ, որ ինչ է նշանակում, խառնակություն, քանզի Տերը հոն բոլոր երկի լեզուն խառնակեց, և Տերը անկե բոլոր երկի երեսը նրանց ցրեց, որպիսի չմիավորվեն, որովհետև նրանց նպատակը չար էր, Աստծո դեմ էր։ Բայց զորավոր որսորդ չի նշանակում միայն կենդանի որսացող, այսինքն լավ եղնիկ էր որսում, դրամար էր կոչվում զորավոր որսորդ։ Դրանից առավել Նեբրովթը ում էր որսում, մարդկանց, այլապես լավ որսանող, վատ որսանող, Աստծո առջև ինչ արժեք ունի դա։ Ոչ մի արժեք, նույն կերպով Տեր Հիսուսի համար բոլորովին կարևոր չէր, իր աշակերտները ձկնորսներ էին, թե թաքս հավաքողներ էին, հա՞, իր համար կարևորը որն էր, որ նրանք, որ եկան մարդկանց որսորդ արավ նրանց, Մատթեոս 4:19, Պետրոսին և Անդրեասին Տեր Հիսուս ասաց, իմ ետևիցս եկեք ու ձեզ մարդկանց որսորդ անեմ։ Աստծո խոսքի մեջ ապացույցներ կան, որ երբ որ գրվում է որսորդ, միայն կենդանի որսացողների համար չէ, այլ նաև մարդ որսացողների համար, Երեմիայի 16-րդ գլխից կարդանք, 16-17 համարները։ Ահա ես շատ ձկնորսներ պիտի բերել տամ, ասում է Տերը, ինչի համար, որ զանոնք որսան, ում, ձկներին, ոչ, մարդկանց, անկի հետ կշատ որսորդներ բերել պիտի տամ, որ զանոնք ամեն լեռան վրա են և ամեն բլուրի վրա են ու վեմերին ծակերեն որսան, պահվտողներին, վասնզի իմ աշկերս անոնց բոլոր ճամփաներու վրա են, իմ երեսես ծածկված չեն, անոնց անրությունը իմ աշկերուս առջև են պահված չէ։ Ում պիտի բերեր Տերը, Բաբելոնի աքսոր գնացածներին ետ պիտի բերեր ինչի համար, իր համար, իրեն ճանաչելու համար, իրեն պաշտելու համար, դրա համար է ասում, ձկնորսներ, որսորդներ պիտի հանեմ, որ մարդկանց իրեն բերեն։ Նեբրովթը հակառակ բանն էր անում, մարդկանց որսում էր, Աստծո համար, ոչ, իր համար, որպիսի իր համար համախողներ դառնան։ Մեկ անգամ ևս կարդանք 4 համարը, 11:4-ը, եկեք մեզ քաղաքը ու աշտարակը շինենք, որ ու գլուխը միջև երկինք հասնի, և մեզ անուն շինենք, որ չլա թե բոլոր երկիի վրա ծրվենք։ Ինչ քաղաք էր սա? Առանձնահատուկ մի քաղաք էր, մյուսներից շատ տարբերվող քաղաք էր, որովհետև իրենք շատ ծուր մտադրություն ունեին, Աստծո դեմ էր, և այստեղ բացահայտվում է Նեբրովթի ապստամբ հոգին։ Աշտարակ, ինչու համար են աշտարակը պատրաստում, այնքան բարձր, որ գետնի վրա եղողները վերևում չկարողանային նրա ծայրը տեսնեին, իրենց կարճ խելքով մտածում էին, որ եթե Աստված նորից ջրեղեղ բերի, իրենք դրանից չվնասվեն, վերևում մնան։ Հաջորդ բանը մեզ անուն շինենք,
ինչպես են անուն շինում։ Անուն հանում են, որ հայտնի լինեն։ Այդ ժամանակ ում անունն էր հայտնի, ում անունն էր բոլորի շրթունքների վրա, Տիրոջ անունը, բայց ահա հայտնվեց մեկը, ով փառք էր փնտրում, ով փնտրում էր իշխանություն, որ որպես Աստված պաշտվի։ Ջրեղեղից հետո Աստված Նոյի միջոցով մարդկանց մեջ Աստծո հանդեպ ունեցած վախ դրեց։ Մարդիկ տեսան, որ Աստված ինքնիշխան է, ինչ որ ուզենա, կանի, ովքեր ապստամբեն, Աստված նրանց կպատժի, ինչպես ջրեղեղով եղավ, բոլորը մեռան, միայն Նոյը և իր ընտանիքը փրկվեցին, բայց ահա այս մեկը շատ հանդուգն էր, և Աստված թույլ չտվեց, որ նրանց ծրագիրը առաջ գնա, միջամտեց, ինչպես։ Նախ բոլոր երկրի վրա մեկ լեզվով էին խոսում, և յոթ համարը կարդացինք, եկեք իջնենք, ովքեր իջան, Սուրբ Երրորդությունը, և լեզուները խառնենք, որ միմյանց չհասկանան։ Նեբրովտը և այդ ժորդը ինչ լեզվով էին խոսում։ Դե որ մենք հայ ենք, հա։ Հիմա ընդհանրապես Նեբրովտի մասին անգամ գաղափար չունեցողների։ Եկեք գնանք դուրս, հարցախույզ անենք, հարցնենք, ասենք, Նոյի տղայի թոռը Նեբրովտ անունով, այն ժամանակ ապրում էին ու բազմաթիվ ժողովուրդ իր հետ էր, նույն լեզուն էին խոսում։ Որ լեզուն էր դա? 100-ից 94%-ը կասեն հայերեն։ Բայց որևէ բան գրված չէ, հետևաբար այս հարցում որևէ շահարկություն մենք չենք կարողանալ։ Եթե տրամաբանությանը պիտի դիմենք, Ծննդոս 10:11, Նեբրովտը գնաց Ասորեստան և 4 քաղաք սարքեց։ Եթե Ասորեստանում 4 քաղաք է սարքել, կարող ենք ենթադրել, որ այդ լեզուն ասորերեն էր, շատ ավելի հավանական է, ավելի տրամաբանական է, բայց քանի որ գրված չէ, մենք որևէ պնդում չենք անում։ Նեբրովտի ինքնությունը և գործը քննելով ինչ եզրակացության են գալիս։ Նա դարձավ առաջի գլոբալիստը, համաշխարհայնականը, հիմքը նրանով դրվեց, իր մեջ գործեց սատանայական ապստամբության հոգին։ Եթե այդ ապստամբությունը մարդու դեմ լիներ, այսօր մարդիկ մարդկանց դեմ ապստամբում են, իրենց խնդիրներ ունեն, բայց ապստամբությունը Աստծո դեմ էր, և ոչ միայն ինքը պատճառ դարձավ հսկայական բազմության, իրեն հետևեցին։ Թեև Աստված այդ պահի համար խափանեց այդ ծրագիրը, որ չար էր, սակայն դարերի ընթացքում այս ծրագիրը սկսեց զորանալ, որտեվ դրա հետևում ով է կանգնած։ Նեբրովտը ինքը իր մտքի թռիչքով չէր, որ այդ բաները անում էր, իր մեջ ներգործող կար, և դա սատանան է։ Իսկ սատանան երկրի վրա ծրագիր ունի, որն է այդ ծրագիրը, կարճ մի քանի խոսքով, իր որդու համար թագավորություն պատրաստել, որպիսի հակաքրիստոսը ները հայտնվի։ Նեբրովտը հանդիսացավ առաջի որմնադիրը, ինչ է նշանակում որմնադիր, մասոն, առաջի մասոնը նա է, ներկայիս մասոնական գաղտնի օթյակներում, նոր աշխարհակարգ են կառուցում, թեև սա գաղտնի է, բայց վերջին ժամանակներում չէ, որ հանրությանը պիտի հասանելի լինի, մարդիկ պիտի ընդունեն այդ գաղափարը, one world government, համաշխարհային մեկ իշխանություն, մեկ պետություն։ Ի դեպ, հասել են վերջին հանգրվանին, last phase կամ stage, ժամանակ առ ժամանակ մենք տեսնում ենք զորավոր երկրների, առաջնորդների, հավաքվում են նրանք գագաթաժողովների, summit, G7, G20, չէ, քաղաքականը կա, տնտեսականը կա, քննարկումներ են անում, որոշումներ են ընդունում, բայց քաղաքական դաշտում գլխավոր խաղացողները նրանք չեն, նրանք կատարածուներ են,
նրանց հետևում գլոբալիստները արդեն որոշել են ինչ պիտի լինի։ Նրանք միայն քննարկում են եւ աշխարհի մարդկանց ներկայացնում են, որ սրանից հետո այլևս այսպես պիտի լինի։ Վարակույրի ետևում շատ լուրջ աշխատանք է կատարվում եւ դրանք իրողություն պիտի դառնան։ Ամեն ինչ ընթանում է այնպես, ինչպես Սուրբ գրքում գրված է, դեռ 2000 եւ ավելի տարիներ առաջ։ Թող հստակ լինի, մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, սակայն քաղաքական անցու դարձերի հանդեպ մենք անտարբեր չենք, որտեղ ինչ որ տեղի ունենում Սուրբ գրքի գրությունների համեմատ է, որոնք քննելով մենք տեսնում ենք Տեր Հիսուսի երկրորդ հրաշափառ գալստի մոտալուտ լինելը։ Եվ սա մեր սրտի մեծագույն ուրախությունն է։ Աշխարհը ուզում է քար ու քանդ լինի, տիրոջ կամքն է, որ պիտի հաստատվի։ Շատ թարմ իրադարձություն ձեզ, բոլորդ էլ լսել եք, կարծում եմ, Ռուսաստան, Պարսկաստան, Թուրքիա, Դաշինք, ահա ձեզ Եզեկել 38 գլուխ, Գոգը և Մագոգը պատրաստ է, որ արշավան կատարի դեպի Իսրայելի դեմ։ Այդ նույն վերնագրով մենք քարոզախոսություն ունենք, կարող եք ձեր մտքերը թարմացնել, եւ գիտենք այդ արշավանքը պիտի տեղ ունենա մեծ նեղության շրջանի երկրորդ կեսում։ Կարևոր այստեղ այդ դաշինքն է։ Պատկերացնում եք, երբ գրվեց Եզեկել 2600 տարի առաջ, մեր աչքերի առջև իրողություն է դառնում Ռովսը, Մոսոկը, Թոբելը։ Աշխարհում շատ տարօրինակ գործընթացներ են տեղի ունենում։ Ուղղակի մարդու մտքի մեջ չի տեղավորվում նման բաները։ Եվ այդ ամենը սկսում է արևմտյան զարգացած երկրներում, այս երկրում շատ ավելի տեսանելի է, եւ ինչ որ շուկա է նետվում, գաղափարից այն կողմ գործնական բնույթ է կրում, և տարածվում է մյուս երկրներում։ Կարևորը մեծ երկրներն են, փոքր երկրները որևէ եղանակ չեն ստեղծում։ Ովքեր են կարևորները? Մենք ենք, Ամերիկան, Ավստրիան, Եվրոմիություն, Միացյալ Նահանգներ։ Այստեղ է բնորոշվում, այստեղ են կազմում ծրագրերը և ամբողջ աշխարհին մատակարարում։ Սատանան անտեսանելի առաջնորդն է այդ բաների։ Գլոբալիստները վարակույրի ետևում են գործում, իսկ տեսանելին ձախակողմյան ծայրահեղ լիբերալ ազատականները, դեմոկրատական սատանայական կուսակցությունը այս երկրի։ Դպրոցներից մինչև համալսարաններ անգամ պարտադրում են մասնավոր կորպորացիաներին, որ այլևս կին, տղամարդ հասկացողություն, գոյություն չունի, արու և էկ չկա, դադարում են այդպիսին լինելուց։ Դպրոցում անգամ երեխայի սերը պիտի որոշեն, հարցականի տակ է դրված, որտև ասում են, այս երեխան, որ ասում եք տղա է, իր էության մեջ ինքը աղջիկ է։ Եվ մենք, այսինքն դպրոցի ուսուցչուհին, հոգեբանը, իրենք պիտի որոշեն, տեսնեն, տղա է թե աղջիկ։ Պատկերացրեք, 6 տարեկան երեխային ասում են, դու տղա ես զգում թե աղջիկ։ Նա էլ այնքան վախեցած է, վերջի բառը լսեց, ասում է աղջիկ, հան ասում են, տեսնում եք, տղա է արտաքինից, բայց աղջիկ է։ Հետևաբար այսպիսին, որպիսի լիարժեք անդամ դառնա հասարակության, բժշկական միջամտությամբ նրա սերը պիտի փոխվի։ Եվ ծնողները իրավունք չունեն որևէ միջամտություն անելու։ Առավոտյան այդ երեխային ճանապարհ դնող ով է, իր մայրիկն է, որ նրան հակցրեց նաև իր տաբաթը։ Երեկոյան քնելուց էլ տաբատը հանում է, մայրիկը լավ գիտի երեխայի սերը, թե դուք։
Սա ամբողջ սատանայի ծրագիրն է։ Եթե այդ տղան աղջիկ է զգում, ուրեմն նրա սերը պիտի փոխվի։ Հիմա պիտի ասենք, սրա կարևորությունը ո՞րն է։ Չար աշխարհ է, այս ամենը Աստծո դեմ է, պիտի հասկանանք։ Ծննդոց առաջի գլուխ 27 համար, Աստված իր պատկերով ստեղծեց մարդուն, արու և էգ ստեղծեց նրանց։ Ուրեմն այս գործընթացը հարված է Աստծո կողմից հաստատած սեռական պատկանելությանը։ Ամեն քայլափոխի պիտի տեսնեք սեռը փոխված անձերի։ Տղամարդը կին է դարձած, կինը տղամարդ է դարձած։ Եվ ներկայիս Վաշինգտոնում գտնվող անձնավորություններ կան շատ բարձր պաշտոնի, որ այդպիսիններն են։ Չպիտի զարմանաք, որտեղ պղծությունը ընթանում է ամենայն զորությամբ և շատ բաներ արդեն պիտի պղծվեն, և սա համարվում է new normal, այսինքն մի ժամանակ ուրիշ սկզբունքներ կար, ուրիշ նորմալ կար, հիմա սա պիտի ընդունեք որպես նորմալ։ Միասեռական ամուսնություններ, սեռը փոխածների ամուսնություններ, ոչ միայն պղծում են մեծերի կյանքը, հոգեբանությունը, այլ նաև փոքր երեխաներինը։ Եվ պայքարը բացահայտորեն Աստծո դեմ է, որտեղ Աստված հաստատեց ընտանիք հասկացողությունը, որպես հասարակության հիմքը, այն խարխլման եզրին է գտնվում։ Եվ այս էջենդան, այս օրակարգը իրողություն դարձնելու համար հրապարակում են գտնում այնպիսի անասնացիններ, սրանք մարդացին չեն, անասնացին են, ինչպիսիք են Ջորջ Սորոսը և Բիլ Գեյցը, սրանց երբեք մարդկանց դասակարգման մեջ չի կարելի դնել, ովքեր միլիարդավոր դոլարներ են ծախսում, որպիսի այս ամենի իրողություն դառնա։ Նախագահներ պիտի ընտրվեն միայն նրանք, ովքեր գլոբալիստ են, ովքեր որ չեն հավատում, ընտրություններին պիտի ձախողվեն։ Եվ սա բոլոր մակարդակներում, անգամ նահանգապետի մակարդակով, և ավելի ցածր քաղաքի ընտրությունների մեջ էլ, բարոյական, օրինակելի կերպար ունեցող մեկը, ընտանեկան արժեքները պաշտպանող մեկը, ընտրություններից հետո հրճակվում է առաջի տեղում եղող և ընտրվում է, մի քանի օր անց ընտրության վերանայում է կատարում, առաջի տեղից հայտնվում է չորրորդ տեղում։ Եվ չորրորդ տեղում եղող մեկը, որ գլոբալիստական գաղափարներ ունի, համասեռամոլների կոմնակից է, ընտրվածների մեջ է հայտնվում։ Ինչպես է սա տեղի ունենում։ Ճանապարհ է հարթվում հակաքրիստոսին ներին ընդունելու համար։ Նա որպես աշխարհը փրկող Մեսսիան պիտի ներկանա, հայտնություն 13-րդ գլուխ։ Առաջին 3.5 տարին արժե զրկման, այսինքն ինֆլացիայի պատճառով խարխլված համաշխարհային տնտեսությունը պիտի ծաղկացնի։ Մարդիկ շատ գոհ պիտի լինեն, պիտի ասեն, ահա Աստված, մարմնով հայտնված։ Մտերքի պակասություն կա ամբողջ աշխարհում, այդպես է թե չէ։ Գնալով առավել պիտի լինի։ Սննդամետ մթերքի պատրաստման կենտրոններ են այրվում երկրի տարբեր քաղաքներում։ Ինչու՞, որպեսզի արհեստականորեն սնունդը պակասի, արժեքները բարձրանան, մարդկանց մեջ դժգոհություն առաջանա։ Բայց երբ որ ները գա, այդ հսկա վերհաուզները, պահեստները, որոնք լեցուն են մթերքով, պիտի բացվեն և մարդկանց պիտի բաշվի և մարդիկ շատ ուրախ պիտի լինեն։ Մարդ արարածի համար առաջին նախապայմանը որն է ուրախ լինելու, հավատացյալներին մի վերցրեք, որովհետև հավատացյալները շատ լավ գիտեն, մարդ միայն հացով չի ապրում, այլ Աստծո բերանից ելած ամեն խոսքով, մեր ուրախությունը Քրիստոսն է, ինչ էլ որ լինի, մեզ համար երկրորդական է։ Բայց մարդ արարածի համար
arachi kalevor bane petkă ir stamoksne lețun lini Filipeți 0 gluch 10 namar nranc astvats irenc stamoksne vorovaine yev irenc park irenc amotne globalistnere voch miayn miavorumen ashkhari khagakakan hamakarkh al naev kronakan ekumenik sharzhum lselek avelin piti lsek Եկեղեցիների համաշխարհային խորհուրդ, լսել եք, ավելի պիտի լսեք։ Եվ ոմանք կան ասում են, գիտեք ինչ հսկայական աշխատանք են կատարում, ինչ են կատարում։ Քրիստոնյական եկեղեցիները միավորում են, Երանի չեր միավորեին եւ ամբողջ աշխարհով խաչալ եւ հարուցյալ Քրիստոս քարոզվեր։ Երկու ձեռքով կոմ կլնենք իրենց։ Բայց միավորում են, որպիսի մյուս կրոններին և գլոբալիստներին, որոնց պատվերն են իրենք կատարում, ասելու, որ մենք միակամ ենք, որպիսի նույն միավորում են նաև իսլամի և մյուս կրոնների մեջ լինի, և ի վերջո միջկրոնական շարժում առաջ գնա, մեծ ու փոքր կրոնների առաջնորդներ հաճախակի իրար հետ հանդիպում են, և խաղության անվան տակ ճանապարհ են բացում Սուտ Մարգարեի հրապարակ գալուն, հայտնություն 13-րդ գլուխ, նրա բնութագիրը կարդանք, հայտնություն 13, 11-ից 15 համարները։ Ուրիշ գազանն էլ տեսա, ուրեմն առաջին ով էր, ները, այս մեկը Սուտ Մարգարեն է, որ երկրեն կել էր, մյուսը որտեղից պիտի գա։ Սատանան մարմնով հայտնված։ Ու գառնուկի նման երկու եղջյուր ուներ և կխոսեր վիշապի պես, այսինքն իշխանությամբ։ Առաջին գազանի իշխանությունը կօգտագործեր անոր առջև և երկիրը և անոր բնակիչները կստիպեր, որ երկրպակություն ունեն առաջին գազանին, որ մահացու վերքը նրա առողջացավ։ Մեծ նշաններ կան էր, միջև անգամ երկնքից կրակի չեսներ երկրի վրա մարդկանց առջև։ Երկրի վրա բնակողները կմոլորեսներ այն նշաններով, որ իր ձեռքը տրված էր գազանին առջև ընելու։ Այսինքն, այդ կատարվելիք հրաշքները մարդկանց մեջ վստահություն պիտի ներշնչի, որ սրանք Աստծուց են։ Սակայն գիտենք, որ Սատանան ինքը կարողություն ունի երկնքից կրակ իջեցնելու։ Սուտ Մարգարեն բոլոր կրոնների գլուխը պիտի լինի, բոլորը նրան որպես առաջնորդ պիտի ընդունեն, և նա ների ճանապարհը պիտի բացի, այսինքն մարդկանց պիտի ուղղորդի, որ սա է Մեսիան, որ սա է ավատարը արևելյան կրոնների համար, սա է Մեհդին, որ մուսուլմանական աշխարհն է սպասում, և բոլորը ուրախությամբ նրան պիտի ընդունեն։ Երկրի բնակիչներին կսեր, որ պատկեր շինեն այն գազանին, որ սրով վիրավորված էր ու առողջացավ։ Պատկեր ինչի համար սարքեն, որ պաշտեն, և իշխանություն տրվեցավ անոր, որ գազանի պատկերին հոգի տա, որպիսի գազանի պատկերը խոսի, և ով որ գազանի պատկերին երկրպակություն չնե, զանիկա սպանել տա։ Ները և որ խոսի, նախ որտեղից պիտի դուրս գա, վերածնված ռոմեական իշխանությունից, այնտեղ խոսի արևմտյան կիսագնդում, որ գիշեր է, բոլորը պիտի լսեն։ Այսօր տեխնիկական միջոցները այնպիսի զարգացում են ապրել, որ աշխարհի բոլոր անկյուններում միաժամանակ լայվ, այսինքն ուղիղ եթեր, բոլորը պիտի լսեն, թե ինչ է խոսում աշխարհի մեծ առաջնորդը, որ եկել է։ Քրիստոսի եկեղեցու հափշտակությունից հետո դեռ բոլոր այդ ծիսական առասպելական կառույցները, որ իրենք իրենց եկեղեցի են կոչում, երկրի վրա պիտի շարունակեն իրենց անօգուտ ծեսերը, այլ կրոնների հետևորդների հետ պարտադրված եղբայրություն անելով, և նաև Սուտ Մարգարեի իշխանության տակ գտնվելով նրա հրամանները պիտի կատարեն։ Համաշխարհային
թե կրոնական եւ թե քաղաքական համակարգերը ջախջախիչ պարտություն են կրելու։ Ուրեմն ծննդոցում Նեբրովտով սկսվեց հայտնության մեջ գտնում ենք վաղճանը։ Հաջորդական երկու գլուխների մեջ թե կրոնական եւ թե քաղաքական, որի մեջ նաեւ մտնում է տնտեսականը, երկուսն էլ պիտի իրենց վաղճան ունենան։ Եկեք կարդանք հայտնություն 17 1-ից 11 7 սկավառակներ ունեցող 7 հրեշտակներին մեկը եկավ եւ ինձ հետ խոսեցավ ասելով. Եկուր ու քեզ ցույց տամ այն մեծ պորնիկի դատաստանը, որ շատ ջրերի վրա կնստի։ Սա կրոնական սիստեմն է։ Սուտ Մարգարեի գլխավորությամբ, որուն հետ երկրի թագավորները պորնկացան եւ երկրի բնակիչները անոր պորնկության գինով գինովցան։ Այսինքն թեև կրոնական պիտի լինի, բայց քաղաքական սկզբունքներով պիտի առաջնորդվեն։ Այլևս Աստված քարոզել չկա։ Եվ զիս առավ, անապատը տարավ հոգիով ուր տեսակինը, որ կարմիր գազանի վրա նստած էր։ Այդ գազանը լեցուն էր հայության անուններով եւ 7 գլուխ եւ 10 եղջյուր ուներ։ Ուրեմն այս պորնիկ կինը, որ իրենից ներկայացնում է կրոնական համակարգը, ինչի վրա է նստած, կամ ում վրա, ների վրա է նստած, այսինքն նրա հովանու տակ է։ Կինը ծիրանի եւ կարմիր հագած էր, զարդարված էր ոսկիով, պատվական քարերով, չէ՞ որ շատ հարուստ են, չէ՞։ Եվ մարգարիտներով եւ իր ձեռքը ոսկե գավաթն ուներ, պղծություններով եւ իր պորնուկության անմաքրություններով լեցուն։ Անոր ճակատի վրա անուն մը գրված էր խորուրդ մեծ Բաբելոն, պորնիկների եւ երկրի պղծությունների մայրը։ Տեսա այն կինը, որ սուրբերի արյունով եւ Հիսուսի վկանների արյունով գինով ցած էր։ Այսինքն ճշմարիտ քրիստոնյաներին պիտի չարչարեն եւ սպանեն։ Երբ տեսա Զանիկա, մեծ զարմանքով զարմացա։ Հրեշտակ ինձ ասավ. Ինչու զարմացած ես? Ես քեզ ասեմ այն կնոջ խորթը ու այն գազանի, որ Զանիկա իր վրա կկրե ու 7 գլուխ եւ 10 եղջյուր ունի։ Ների խորթն էլ է մեջտեղ բացում։ Այն գազանը, որ տեսար, կար ու չկա, բայց անդունդենք ելելու եւ կորուստին երթալու վրա է ու եկի վրա բնակողները, որոնց անունները աշխարհի սկզբեն ի վեր կենաց գրքի մեջ գրված չեն, պիտի զարմանան, երբ տեսնեն այն գազանը, որ կար ու չկա, թեև կա։ Հիմա հոս պետք է իմաստություն ունեցող միտքը, Տեր Աստված մեզ այդ իմաստությունը տուր, որ հասկանանք։ Այս 7 գլուխը 7 լեռներն են, որոնց վրա կինը կնստի։ Որտեղ պիտի նստի? Վերածնված հռոմեական իշխանությունն է սա, Եվրոպայի, իդեպ Հռոմ քաղաքը 7 լեռների վրա է հաստատված։ 5-ը ընկած են, ովքեր են այս 5-ը։ Գրեք, Հուլիոս Կեսար, Տիբերիուս, Կալիգուլա, Կլաուդիա, Ներո, սրանք այն 5-ն են, որ Հովանես երբ որ գրում էր, նրանք արդեն որպես իշխանություն ունեցել են։ Մեկը կկենա, 6-րդ այսինքը, Դոմիտյան, եւ մյուսը դեռ եկա չէ, երբ գա քիչ ատեն պիտի մնա։ Ո՞վ է 7-րդը։ Ները, որքան պիտի մնա? 7 տարի միայն։ Փառքես Տեր Աստված, որ տալիս ես իմաստություն, ճշմարտությունը հասկանալ։ Գազանը, որ կար ու չկա, Անիկա էլ 8-րդն է, որ 7-ն է ու դեպի կորուստ կերթա։ Շատ հետաքրքիր բաներ են եւ նաեւ 15-ից 18-ը կարդանք։ Ուսավ ինձի, այն ջրերը, որոնք տեսար, որոնց վրա պորնիկը նստել էր, իսկապես ջրեր էին դրանք։ Ազգերն են, ժորտներն ու բազմություններ եւ ազգերն ու լեզուներն են դրանք։ 10 եղջյուրները, որոնք գազանի վրա տեսար, անոնք պիտի ատեն պորնիկը, այսինքն ում կերոնական համակարգին։ Հենց սկզբից պիտի ատեն։
Եվա նոր մարմինը պիտի ուտեն եւ զանիկա կրակով պիտի այրեն, այսինքն պիտի ոչնչացնեն։ Վասնզի Աստված անոնց սրտի մեջ դրավ, որ իր կամքը կատարեն ու միակամը լան եւ իրենց թակավությունը գազանին տան, միչեւ որ Աստծո խոսքերը կատարվին։ Աստված թույլ է տալիս ների գալուստը։ Ի հավիտենից այդպես արդեն ծրագրված է եղել, եւ որը մեկը թող չասի, դե թող Աստված այնպես աներ, որ չկար։ Ո՞վ ես դու, ով մարդ, որ Աստուն ասես, այս բան ինչու է այսպես։ Ուրեմն պիտի լինի, գրված է, այդպես էլ իրականություն պիտի դառնա։ Ուրեմն ները համաշխարհային կրոնական համակարգին պիտի գործածի իր օրակարգը առաջ տանելու համար, իր ծրագրերը իրականացնելու համար, որպես գործիք իր ձեռքը, քանի դեռ այդ կրոնական համակարգ իրեն պետք է պահպանում է։ Երբ որ հասնի իր նպատակին, որն է իր նպատակը, պաշտվել ոչ միայն որպես քաղաքական առաջնորդ, սրանից առավել որպես Աստված մարմնով հայտնված, մենք գիտենք, դա սատանան է մարմնով հայտնված, եւ սուտ մարգարեն պիտի ծառայի, որ բոլոր ազգերին եւ ժողովրդներին մղի դեպի ները, մատնացույց անելով, որ սա է Մեսիան, սա է ավաթարը, սա է Մեհդին։ Դրանից հետո, երբ որ ները հաջողության հասնի, կրոնական համակարգը քարուքանդ պիտի անի։ Հերթը պիտի գա, ինչին? Բաբելոն քաղաքական համակարգին, որի մեջ նաև մտնում է տնտեսական ամբողջ համակարգը։ Սա էլ պիտի կարդանք հայտնություն 18-րդ գլուխ, նախ 2-ից 8 համարները, ամբողջ գլուխը կարող եք կարդալ, այդքան ժամանակ չունենք, միայն շատ կարևոր տեղերից կարդանք, ուրեմն հայտնություն 12-ի 2-ից 8-ը, զորավոր ձայնով աղակ լսեց, հրեշտակի աղակներ, որ երկնքից եկավ, ընկավ մեծ Բաբելոնը եւ դևերու բնակարան եղավ, եւ բոլոր պիղծ ոգիների արգելանոց, եւ բոլոր պիղծ ու ատելի թռչունների վանդակ, վասնզի անոր կատաղի պոռնկության գինեան խմեցին բոլոր ազգերը։ Այնինչ որ մենք ներկասնենք ձեզ, որպես պղծություն եկի վրա գործընթաց է առաջանում, դրանք շատ փոքր մի մասն են։ Օր-օրի աշխարհ ավելի պիտի պղծվի, երբեք այս աշխարհից լավ բան չսպասեք։ Գնալով կորուստի է մոտենում։ Եվ երկրի թագավորները անոր հետ պորնկացան, եւ երկրի վաճառականները անոր չափազանց զեղությունից հարստացան։ Ու երկնքեն ուրիշ ձայնը լսեցի, որ կսեր. Ելեք աթոր մեջ են իմ ժողովրդս, որպիսի աթոր մեղքերուն հաղորդակի չլակ եւ անոր հարվածներեն բաժին չառնեք։ Ովքեր են սրանք? Մեծ նեղության շրջանի այն անձնավորությունները, ովքեր որ ներին պիտի հակառակվեն, նրա կնիքը չեն ընդունելու եւ պիտի սպանվելով հավիտենականություն մտնեն։ Վասնզի աթոր մեղքերը միջև երկինք հասան, եւ Աստված աթոր անօրինությունները հիշեց։ Հատուցանեք աթոր, ինչպես ինք հատուցանեց, եւ իր գործերի համար կրկնապատիկ փոխարինեցեք աթոր։ Այն գավաթը, որ ինքը լեցուց, կրկնապատիկ լեցրեք իրեն։ Այսինքն աշխարհը կարծում է, որ այսքան անօրինությամբ ինչ ուզում են անում են, այդպես էլ ամեն բան պիտի ավարտվի։ Դատաստան, սարսափելի դատաստան է սպասում աշխարհին։ Որչափ որ փառավորեց ինքը իրեն ու զեղությամբ ապրեց, աչափ տանջանք եւ սուկ հատուցանեցեք անոր։ Վասնզի իր սրտի մեջ կսե, ես թագուի եմ, որբևարի չեմ ու բնավ սուկ մը պիտի չտեսնեմ։ Անոր համար մեկ օրվան մեջ պիտի գան աթոր հարվածները, մահ, սուկ, սով եւ կրակով պիտի այրի։ Վասնզի հզոր է Տեր Աստված, որ զանիկա դատեց։ 10 համարն էլ կարդանք։ Աթոր տանջանքի վախից հեռուն պիտի կայնին եւ ասեն. Մարդիկ սարսափահար պիտի լինեն,
Vai, vai, kes, մեծ Babylon քաղաք, որտեղ է այս մեծ Babylon քաղաքը? Արևելքում, ամբողջ աշխարհների մեջ ընդգրկում. Աշխարհը կոչվում է մեծ Babylon. Հզոր քաղաք, որ մեկ ժամվա մեջ եկավ քո դատաստանդ. Անշուշտ անհրաժեշտ է նաև 16-ից 20 համարները կարդանք, ամբողջ գլուխը դուք կարդացեք տանը, ու պիտի սեն, վայ, վայ, մեծ քաղաք, որ բեհես ու ծիրանի և որդանկարմիր հակացեիր, ինչ է սա նշանակում, խիստ հարստության մեջ, ու ոսկիով և պատվական քարերով, մարգահայտներով զարդարված էիր, վասնզի այնքան հարստությունը մեկ ժամվա մեջ փչացավ, նավավարները և այն ամենքը, որ նավով տեղ կերթան ու նավաստիները, և անոնք, որ ծովի մեջ կբնակին, հեռուն կայնեցան, և տեսնելով անոր հրկիզումի ծուխը քաղաքին ասելով, ով նման է այս մեծ քաղաքին, իրենց գլուխների վրա հող ցանեցին, և լացով, և սկով, աղակեցին ասելով, վայ, վայ այն մեծ քաղաքին, որի մեջ իր պատվականությունից հարստացան ամենքը, որոնք նավեր ունեին ծովերի վրա, վասնզի մեկ ժամվա մեջ ամայացան։ Ուրախացեք ատոր վրա երկինք և սուրպ առակյալներ և մարկաներ, որ աստված ձեր վրեժը անկ է առավ։ Հռոմեական իշխանության ժամանակ էր, որ Հիսուսի առակյալներին չարչարելով սպանեցին։ Աստո մարգարեները, նվիրյալները թագավորների ձեռքով, նրանց հրամաններով էր, որ սպանվում էին։ Ահավասիկ 2000 տարի եկեղեցու դարաշրջանին մանավանդ միջնադարում միլիոնավոր ճշմարիտ վերստին ծնունդ ունեցող քրիստոնյաներ կրոնական համակարգի ձեռքով իշխանների և թագավորների ձեռքով մահվան են դատապարտվել։ Աստված այսպես վրեժը պիտի լուծի։ Նրանց արյունը հողից դեռևս խոսում է, սպասում են արդարության և այդ արդարությունը պիտի գա։ Ջերմակ աթոռի դատաստանը սարսափելի պիտի լինի։ Ովքեր, որ այնտեղ կանգնեն, նրանց սպասում է ծծումբով այրված կրակի լիճը։ Ուրեմն գլոբալիստների բազմահազարամյա ջանքերը հոդս պիտի ծնձեն։ Թվացյալ հաղթանակ գործընթացը գնում է, թվում է, թե նրանք հաղթական են, կառուցում են այդ համաշխարհային պետությունը, նոր աշխարհակարգ է գալիս, համաշխարհային մեկ կրոն է գալիս, սակայն ջախջախիչ պարտություն պիտի կրեն։ Ինչպես պիտի այն ավարտվի, ինչպես կարդացինք, որից հետո հայտնություն 19-րդ գլուխ, Տեր Հիսուս փառքով ու պատվով պիտի գա ու երկրի վրա իր հազարամյա թագավորությունը պիտի հաստատի։ Եկեք կարդանք ու զմայլվենք այդ տողերի վրա, որտեղ մենք այդ ամենին մասնակից պիտի լինենք։ Հայտնություն 19-րդ գլուխ 11-ից 16 համարները։ Տեսա երկինքը բացված և ճերմակ ձիմը, նրա վրա հեսնողը հավատարիմ և ճշմարիտ կկոչվի, մեծատառով է գրված։ Արդարությամբ դատաստան կտեսնե և կպատերազմի, նրա աչքերը կրակի բոցի պես էին, նրա գլխի վրա շատ թագեր կային ու գրված անունը, որ մեկը չգիտեր, բայց միայն ինքը, արյունով ներկված հանդերձ մահակած էր, այսինչ արյուն է, ազգերի դատաստանը պիտի անի Տեր Հիսուս Հովսապատի հովտում, այդ մասին բազմիցս խոսել ենք։ Անոր անունը բանն Աստծո, սկզբեն էր բանը և բան Աստծո մոտ էր և բան Աստված էր։ Երկնքի մեջ եղող զորքերը անոր ետևեն կերթային ճերմակ ձիերով, ճերմակ և մաքուր բեհեսներ հակած։ Ովքեր են սրանք։ Աստծո ճշմարիտ եկեղեցին, նաև հին ուխտի հավատացյալները, ովքեր կոչում են Փեսայի բարեկամներ, նաև մեզ նեղության շրջանի իրենց կյանքի գնով զոված և
Փրկություն ստացած հավատացյալները, ովքեր կոչում են հարսի բարեկամներ, ջերմակ ձերի վրա նստած. Անոր բերնեն սրած սուրմը կելեր, որպիսի անով ազգերը զարնե, և ինքը երկաթյա գավազանով պիտի հովվե զանոնք հազարամյայի պատկեր։ Եվ ամենակալ Աստծո սաստիկ բարկության գինի հնձանը ինքը պիտի կոխե, որտև Աստված որքան որ սեր է, այդքան նաև արդար է, ով մարդ արարած։ Դու այսօր մերժում ես աշխարհի փրկչին, Հիսուս Քրիստոսին, որ քու մեղքերի համար իր սուրբ արյունը թափեց խաչի վրա, որպեսզի քեզ արդարացնի, քո մեղքերիցդ քեզ սրբի, ընդունի նրան, կանչի քո կյանքիդ մեջ, հրավիրի, Տերը կգա, քեզ կմաքրի, կսրբի, Աստծո որդի կդառնաս, գալիք դատաստանից խույս կտաս և հավիտենական կյանք կունենաս։ Արա այդ քայլը, մեկ հատ այո ասա, նրան կանչի կյանքիդ մեջ։ Իր պատմությանի վրա և իր ազդրի վրա գրված գիրմ ուներ, ինչ է, թագավոր, թագավորած և Տեր, Տերած, որից հետո փառքով ու պատվով երկրի վրա հազարամյա թագավորություն պիտի հաստատի, երկրի թագավորները իր առջև ծնկաչոք պիտի գան, գետինը լիզելով, և պիտի դավանեն, որ դու Տեր ես և Աստված ես, պիտի երկրպագեն սքանչելի հազարամյա թագավորություն, ինչպես գրված է սփոփանքի դարաշրջան պիտի գա։ Եվ դրանից հետո ամենավերջում ի՞նչ, նոր երկինք և նոր երկիր, որի մեջ արդարությունը կբնակի։ Եղբաներ, քույրեր, աշխարը այս բաներից անտեղյակ է։ Մենք խոսում ենք, մեր սրտերը խայտում են, ուրախությունից ցնծում ենք, աշխարը տեղյակ չէ։ Փառք ես Տեր Աստված, որ երկնային իմաստություն ես տալիս քո խոսքերը հասկանալու։ Այսօր այս իրավիճակում մենք գիտենք գալիքը, վախճանը ինչ պիտի լինի։ Ուրեմն, ինչ անենք, զինվենք համբերությամբ և սպասենք այդ երջանիկ օրվան, որովհետև նա, որ խոստացավ, պիտի գա ու չի ուշանալու, օրհնյալ է Տեր Հիսուսի անունը, նրանով հորը և որդու անունը հավիտյանս, ամեն։ Աստված մեծապես օրհնի իր ժողովրդին, եթե միջև հաջորդ կիրակի Տեր Հիսուս չգա, նորից կհանդիպենք այստեղ։ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի, ամեն։